իրադրություն, որը Հայաստանի Հանրապետությունում չէր կատարվել առ այսօր, և դա հայ ֆրանսական Evolution բրենդի արտադրության Just Unique համակարգով ուսահոդի կոտրվածքների, ընդ որում ինչպես թարմ, այնպես էլ հնացած կոտրվածքների օստեոսինթեզի ձևն էր։ Յուրահատկությունը համակարգի կանում է նրանում, որ ինքը հանդիսանում է որոշակի գիբրիդ ուսահոդի էնդոպրոթեզի և օստեոսինթեզի համակարգի մեջ, և տալիս է հնարավորություն որոշակի իրավիճակներում շատ արագ ոսկրի ֆիքսումից անցնել հոդի էնդոպրոթեզավորման։ Տեխնոլոգիայի վիրահատված երկու հիվանդ, նրանցից որը ուներ թարմ կոտրվածք ընդամենը մի քանի օրվա վաղեմության, և երկրորդը ուներ կոտրվածք 3 տարվա վաղեմության։ Շատ հետաքրքիր փորձառություն էր այդ վիրահատության տեխնիկան նայելը, սովորելը, շատ հետաքրքիր փորձ էր։ Հիմա մեր հիվանդները գտնվում են հսկողության տակ, ունենք շատ լավ արդյունք այս ժամկետների համար։ Պարոն Դուրսունյանը մոտ ժամանակներս նորից ժամանելու է Հայաստան, և մենք ունենալու ենք հնարավորություն արդեն հետ վիրահատական վաղ վերականգնողական փուլում իրար հետ գնահատենք հիվանդների արդյունավետությունը, ընդ որում համակարգը, որով որ կատարվել է վիրահատությունը, մնացել է Հայաստանում, ինքը չի տեղափոխվել Հայաստանից, և ինչը հնարավորություն է տալի մեզ որոշակի իրավիճակներում օգտվել այդ համակարգից, և մեծացնում է մեր զինանոցը տվյալ, բարդ, բավականին տհաճ և շատ ծանր վերականգնողական արդյունք թողնող վիրահատությունները կատարելու մեջ, այսինքն եթե մենք առաջ ունեինք սահմանափակ հնարավորություն և կատարում էինք հստակ մենակ մի կարծաթիպով մի վիրահատություն նման կոտրվածքների ժամանակ, կամ հրաժարվում էինք վիրահատություն կատարելուց, համարելով, որ դա անհույս է, այսօր մենք ունենք ևս մի տարբերակ այդ խնդիրը լուծելու։ Ժամանակ նաև պարոն Դուրսունյանի կողմից երկու շատ հետաքրքիր դասախոսություն կարդացվեց, որտեղ որ տրվեց հստակ չափման միավորները, որ դեպքերում մենք կարող ենք գնալ փորձել ոսկրի պահպանումով օստեոսինթեզի գնալ, և որ դեպքում դա բացարձակապես անիմաստ է, և պետք է գնալ արդեն առաջնային էնդոպրոթեզավորման։ Սովորեցինք մեզ նոր գիտելիքներ ձեռք բերեցինք, և այդ փորձը յուրացրեցինք, հուսով լինելով, որ հետագայում դա կարողանանք արդյունավետ օգտագործել մեր հիվանդների բուժման համար։